Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո, ամեն։ Լուսը եկավ աշխար և մարդիկ խավարն ավելի սիրեցին։ Սիրելի զավակներ, քույրեր և եղբայրներ, Սուրբ Խաչիտոնն է այսօր, և մենք Խաչի լույսին հավատացողներս եկել ենք, որ մեր միջի խավարը փարատենք, եկել ենք, որ հեռանանք խավարից և լույսի մեջ բնակվենք, եկել ենք փառավորելու մեր տիրոջը այն մեծ շնորհի համար, որ Խաչի միջոցով եկավ մեր կյանք, ամեն մեկիս կյանք։ Մեր Տերը շատ հետաքրքիր համեմատություն բերեց, ասեց հրեաներին, ասեց, հիշում եք, որ Մոսեսի ժամանակ անապատում օձը, պղնձե օձը բարձրացվեց, կանգնեցվեց, մարդու որդին էլ այդպես պիտի երևա։ Այս համեմատությունը շատ ցայտուն էր ու շատ հայտնի էր հրեաներին, որովհետև գիտեին, որ իրենց պապերը Մովսեսի առաջնորդությամբ, երբ որ գտնվում էին անապատում, դժգոհելու, տրտնջելու, Աստծուն չարախոսելու հետևանքով Աստված թունավոր օձեր թողեց, որ գան և խայթեն ժողովրդին։ Եվ ովքեր խայթվում էին օձից, մահանում էին։ Եվ Մովսեսը աղոտքի մեջ տիրոշն ասեց, ինչի ես դուրս բերել քո ժողովրդին անապատ, որ կոտորես, խնդրում եմ քեզ, մի ճար ցույց տուր, մի հնար ցույց տուր, ասեց, պղնձից օդ կպատրաստես, կկանգնեցնես, և ովքեր որ օձից, իրական օձից կխայթվեն, թող գան այդ պղնձի օձին տեսնեն, նայեն, և ովքեր որ տեսան, ովքեր որ հավատքով նայեցին, նրանք չմեռան, ովքեր որ չէին հավատում, որ այդ պղնձի օձի մեջ տիրոջ զորությունն է, նրանք բոլորը մեռան։ Սիրելի ժողովուրդ, մեղքը թունավոր օձի նման խայթոց է։ Եվ այդ խայթոցը բոլորս ճաշակում ենք։ Եվ ովքեր են ապրելու, ովքեր կարողացան ակնդետ, այսինքն առանց հայացքը շեղելու, նայել Սուրբ Խաչին։ Նայել Սուրբ Խաչին ու տեսնել, թե ինչպես երկիրը երկինք դարձավ, ինչպես դրախտի փայտը, որ Եվայի անկման պատճառ էր դարձել, այդ փայտից պատրաստված խաչով մեր Տերը Եվայի երկունքի ցավերը վերացրեց, և մեղքի խայթոցի ուժը վերացրեց, որովհետև մեր Տերը իր գալուստը, այս աշխարհ գալը համեմատեց լույսի հետ, ասեց, լույսը եկավ աշխարհ, և մարդիկ լույսը չընդունեցին, խավարը նախընտրեցին։ Ինձ համար շատ խորն է լույսի իրականությունը։ Մենք ամեն մեկս շատ քաջ գիտենք, որ այս կյանքում ավելի կենցաղային պարս օրինակների վրա պիտի կարողանանք տեսնել այս մեծ խորհրդի բացատրությունները։ Եթե հիշում եք, մենք ամեն օր կարող է առնչվենք սրան, երեկոյան, որ ամեն ինչ մթության մեջ է, այն սենյակում, որտեղ լույս է վառվում, և դրա հարևան սենյակում, որտեղ մութ է, ընդհանրապես մթություն է, երբ որ այդ երկու սենյակների մեջտեղի դուռը բացում ենք, ի՞նչ հատեղի ունենում։ Լույսն է գնում դեպի խավար,
թե խավարն է գալիս դեպի լույս։ Ինչ հա տեղի ունենում, ասեք։ Լույսը գնում է դեպի խավար։ Որովհետև լույսը ուժեղ է։ Լույսը, որ հնարավորություն է տալիս մեզ տեսնելու մեր շրջակայքը, հասկանալու, թե մենք ով ենք, թե մենք ինչի համար ենք ծնվել, թե ինչպես ենք ընտրում ուժեղ լինելը բոլոր տեսակի խավարի միջոց հետ համեմատությամբ։ Եվ մեր կյանքի մեջ, մեր սրտի մեջ կա այդպիսի մի հատ դուռ, որտեղ և լույսի, և խավարի երկու սենյակ կա։ Եվ մենք ամեն մեկս էսօր պիտի քննենք, մենք այդ սենյակի դուռը արդյոք բացում ենք, թե չենք բացում։ Եթե բացում ենք, ուրեմն պիտի լույսը մտնի դեպի խավար։ Եվ ինչպես է, որ բացում ենք մեր բոլոր մութ գործերի մասին խոսելով։ Սիրելի ժողովուրդ, շատ խորն է ու շատ մեծ խոստովանության իրողությունը եկեղեցում։ Այստեղ նստած հոգևոր այս զավակների մեջ շատ շատերիդ եմ տեսնում լույսի մեջ, որովհետև եկաք ձեր հոգու խավարի մասին խոսեցիք, բացեցիք այն դուռը, որը բաժանում էր այդ խավարի և լույսի թագավորությունների իրողությունը, և ինչպես լույսը մտավ ձեր կյանք, և ինչպես Աստծո զորությունը դուրս բերեց ձեզ խավարից, որովհետև բոլոր մարդկանց համար Աստված այս շնորը արեց, ասում է երկիրը, երկինք տարավ, մեր մեջ դրախտի հիշողություն արտնացրեց, որ մենք լույսը պիտի սիրենք, մենք լույսին պիտի գնանք, որովհետև մեր գործերը ուզում ենք հայտնի լինի։ Եվ մեր Տեր այսօր ավետարանում ինչ ասեց, ասեց, ովքեր, որ լույսը չեն սիրում, խավարն են սիրում։ Գիտեք ինչի այդպես, որովհետև չեն ուզում, որ իրանց արածները հայտնի լինի, թաքուն են ուզում անեն, որ չերևա։ Բոլոր թաքուն արված գործերը մութ ժամանակ են արվում, որպեսզի չտեսնեն մարդիկ։ Եվ խաչից ճառագող լույսը ամբողջ տիեզերքը լուսավորեց։ Եվ այսօր էլ նույն մարտահրավերի առաջ է կանգնած ցանկացած մարդ, ես լույսի թագավորության ձգտումը ունեմ իմ մեջ, թե խավարն եմ ավելի շատ սիրում։ Ես ուզում եմ, որ իմ գործերը Աստծու լույսով լուսավորված լինեն, բոլորին հայտնի լինեն իմ արած գործերը, թե իմ արած բոլոր գործերը ուզում եմ ծածուկ մնան, թաքուն մնան։ Սիրելիներ, շատ կարևոր է այս ընտրությունը։ Մենք միշտ կանգնած ենք ընտրության առաջ, լույսի թագավորության, լույսի ներկայությամբ լինելու ընտրություն կատարողներ, դուք բոլորդ պարտավորություն ունեք նաև լույսի թագավորության ճանապարհի մեջ աճելու, առաջ գնալու։ Միայն ընտրությունը բավարար չի։ Մարդ կա գալիս, ասում է, հա, ես մի անգամ եկել եմ, ընդունել եմ, որ Աստված իմ Տերն է, ընդունել եմ, որ Հիսուս Քրիստոս Աստծո միածին որդին է, կենդանի Աստծու հետ եմ ուզում առնչվեմ, Աստված նման լինելու, եկել եմ, որ նմանվեմ Աստծուն, եկել եմ մկրտությամբ ընդունել այն մեծ ժառանգությունը, որ Աստված թողել է ինձ, այն խոսքը, որ թողել է ինձ, և այդ ժառանգության կրողն եմ ուզում դառնալ ես։ Այո, այս ընտրությունը կարևոր է, բայց բավարար չի, որովհետև գիտեք, այսօր ինչքան մարդիկ կան, որ մկրտված հիմա այս պահին այս խոսքերը լսելու ցանկություն չունեն, որովհետև աշխարհի ժխորը, աշխարհի աղմուկը խլացրել է մարդկանց ականջը։
vor չլսեն, vor այս ճշմարտության հետևից չգնան։ Ինչու? Ինչու այսպես? Ասում եմ, մարդիկ խավարը ավելի սիրեցին։ Սիրելի ժողովուրդ, մեր տիրոջ խաչը 300 տարի հետո աղբանոցից վեր կաննեց, դրա համար ասեցին խաչ վերած, վեր ելավ, մարդկության մտքի աղբանոցից վեր ելավ, մարդկության վերաբերմունքի անտարբերության աղբանոցից վեր ելավ, կանգնեց, կանգնեց Գողգոթայում նորից ու նորից, Կոստանդյանոս թագավորի մայրիկի, հեղինեի, այսօր հեղինեներին շնորհավորելու ենք, իրանց տոնն ենք համարում նաև, որ գնաց, վերհանեց, ասես տիրոջ խաչապայտը սա է, մի մոր ասեք ժողովուրդ տիրոջ խաչապայտից եկող լույսի և ճշմարտության մասին, դուք լույսի թագավորության համար եք արարվել, Աստված ձեզ ստեղծել է լույսի մեջ բնակվելու, ոչ թե խավարի, մենք լույսը պիտի ավելի սիրենք, քան խավարը։ Եվ այսօր մենք բոլոր հայերս մեծ շուքով տոնում ենք Սուրբ Խաչի վերացման, այսինքն նորից կանգնեցման տոնը, նորից հաստատելու մեր տիրոջ մեծ շնորը արված իր ժողովրդին։ Ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, այնքան են զանգում, այնքան են զանգում, տերաբել, հիմա գնում ենք գերեզմաններ, թե չենք գնում։ Գիտեք այս հարցերը ովքեր են տալիս, ովքեր ընդհանրապես բացարձակապես տեղեկություն չունեն, թե ինչ բանա խաչելությունը, ինչ բանա խաչը, ինչ բանա լույսը։ Ասում, լսի, այդ տոնը պիտի գաս եկեղեցի, տոնենք, ուրախանանք, հաջորդ օրն ենք գնալու գերեզմաններ, մեռելոցին ենք գնալու գերեզմաններ, չէ, նորից զանգ զանգի վրա, զանգ զանգի վրա, հիմա ինչ ենք անում, սեղան ենք գցելու, թե չէ։ Ժողովուրդ, ձեր ցավը տանեմ, ստեղ եղողներ, ինձ քիչ եք օգնում, դրա համար են այդքան շատ զանգում։ Ձեզանից չեն հարցնում, որովհետև դուք չեք գնում, չեք ասում ձեր հարևանին, բարեկամին, լսի, չի կարելի այդ օրը գերեզման գնալ, այդ օրը նշանակում է, որ մեր ամբողջ հավատքը, մեր ամբողջ էությունը, մեր ամբողջ պատկերացումները, սուկ, դժվարություն, չգիտեմ սենց, գերեզման, նեղություն, տրտմություն է, մի արա այդպիսի բան, չի կարելի տոնի ուրախության օրը, որ մենք եկել ենք ուրախանալու, որ Տեր, քո խաչը 300 տարի և ավելի մնացել էր աղբանոցի մեջ, նորից կանգնեց, Պարսիկ թագավորը եկել էր, գողացել էր խաչը, խաչը նորից վերադարձվեց, և խաչի պարծանքով եմ ապրում, ես պարծենում եմ իմ խաչով, որովհետև մեր Տերն ասեց, ամեն մեկը ձեր խաչը ունեք, ամեն մեկը ձեր սրտի այդ դուրը բացելու իրականությունը ունեք, որ ձեր կյանքի մեջ մտնի աստվածային լույս, խավարը նահանջի, ասեց, մինչև ձեր խաչերը չվերցնեք, հետևիցս չգաք, մինչև լույսի թագավորությունը չսիրեք, իմ հետ տեղ չեք ունենալու երկնքի արքայության մեջ։ Այս մտածումները, եթե մեր կյանքի առանցքը չի, մեր տոնի ընկալման առանցքը չի, ուրեմն փուչ է, ամեն ինչ փուչ է, ուղված է ստամոքսին, ուղված է սկին, գերեզմանին, եսի մինչին։ Հերիք է ժողովուրդ, մի տեսակ տեսողություն ունեմ, որ մեր ժողովուրդը սիրահարված է սկին, ոնց որ սենց առիթ ման գա, որ սուքը գա, ու սկսենք, վայ, եսի ինչ լավ եկավ սուքը, ու սկսենք սկալ, սկալ, թողեք սուքը, առանց այդ էլ սուքը կրնկակող մեզ հետևում է, առանց այդ էլ անդադար սկի մեջ ենք, պատերազմներ և այլ, և այլ, և այլ, մինչդեռ պիտի գանք, ուրախանանք, որ ես ընտրել եմ լույսի թագավորությունը, ես ընտրել եմ լույսի թագավորի հետ լինելը, ես լույսը սիրում եմ, եկել եմ սիրտս պատրելով քեզ, ասեմ Տեր, այո, սիրում եմ քո լույսի թագավորությունը։
Քնեցիք արդեն։ Այս ոգևորությունը մի քանիսի աշկերտի մեջ այսպես վարվռուն տեսնում եմ, մնացած ասա, հա, տերաբել քնում ենք, հա, այս ինչ լավ լույսի թակավորություն ենք եկել, վայ։ Աշխուժացակ։ Պետք է այսպես բաներ ասեմ, հա, միշտ պաստոր եմ։ Խնդրում եմ հիշեք, շատ կարևոր բան, եթե այսօրվա պատարագից այս մի բանը հիշեք, ես կհամարեմ, որ Աստված իմ միջոցով ձեր սրտի հետ խոսեց։ Ամեն մարդու սրտի մեջ կա մի հատ դուռ, եւ այդ դուռը մենք ենք բացելու։ Այդ դուռը մի կողմից ունի մենակ բռնակ։ Մենք պիտի բացենք, տիրոջը ասենք, մտի, խնդրում եմ, մտի իմ սիրտ, քո լույսը բեր իմ սիրտ, դու ես իմ սրտի թագավորը։ Այս աշխարից շատ գործեր, զբաղմունքներ, անելիքներ այնքան են զբաղեցնում մեզ, որ մենք մոռանում ենք, որ տիրոջը տեղ չենք թողել արդեն։ Արդեն տեղ չենք թողել, տեղ չունի, գալիս է տեսնում, տեղ չկա, ոտ դնելու տեղ չկա, այս մի գործ է, մի գործ է, այդ ինչի եք քնում, գիտեք, որտեվ գալիս եք, նստում եք, ստեղ փոխանակ փառաբանեք, սկսում եք, այս մի գործ է, այս մի գործ է, այս մեկը կիսատ թողեցի, այս մեկը սենց կանեմ, այս մեկը նենց կանեմ, բա որ ընդեղ են հանդիպումը, հա, այս մի հանդիպում, որ սենց լինի, հետո սենց կանեմ, հետո նենց կանեմ, այս գործերի մեջ տենց այդ աշխարհը ձեզ սիրուն, բայուշկի երկելով տանելու է քնացնի։ Այս աշխարհը ուրիշ բան չի անում, այս աշխարհը քնացնում է, որ մեր ուշադրությունը քնի, մենք մեր կարևոր անելիքը չանենք, իսկ մեր կարևոր անելիքը լույսին տեղ տալնա, արթուն լինելնա, արթուն։ Հասկացանք իրար, շատ լավ է, դե ուրեմն մեր տիրոջ Սուրբ Խաչի զորությունը թող մեզ հետ լինի, ամեն մեկիս հետ լինի, և տիրոջ լույսը լուսավորի մեզ ամենքիս և խավարից դուրս բերի, ինչպես մի ուրիշ տեղ Պողոս Առաքյալը նամակներից մեկում ասում է, վեր կաց դու, որ քնած ես, և Քրիստոս քեզ մեռելների միջից ոտքի կհանի, ամեն։